Տիկին Կարապետյան, սրբազան պայքարի շրջանակում կանանց առաջին ֆորումն է կազմակերպվել, ինչ նպատակ ունի։ Տեսեք, կանանց թևը աշխատանքը ավելի ինստիտուցիոնալ և կազմակերպված դարձնելու նպատակով, նաև կանանց ներուժը և առաջարկները իմի բերելու և մեկտեղ հավաքելու, ավելի թույլ տվեք այդ բառը օգտագործել, դասակարգված լինել, պատրաստ լինելու պայքարին, այդ է նպատակը, որ այսօր իրականացվում է կանանց ֆորում, որի նպատակներից մեկը ոչ միայն կանանց ներուժի առանձնացումն է և լավագույնս օգտագործումը, նաև կանանց կողմից առաջարկների և պայքարին արդյունավետություն հաղորդելու այդ նոր կոնցեպցիաները լսելու և քննարկելու համար։ Ինչ այս կանանցից կոնկրետ, ինչ առաջարկություններ են եղել շարժումը առավել ակտիվ դարձնելու կամ չգիտեմ, ավելի ներառական դարձնելու առաջարկներ եղել են կանանցից։ Տեսեք, այո, եղել են և հենց այդ առաջարկներն են եղել այդ հիմնական գաղափարի հիմքը, որի հիմա վրա այսօր մենք անում ենք ֆորումը, տարբեր կանայք, տարբեր ձևաչափերով, թե սոցիալական կայքերի միջոցով, թե կենթանի շփումով, Սուրբաննա ի Բաքում հանդիպումների ժամանակ, մարզային այցելությունների ժամանակ, առաջարկել են այս կամ այն ձևաչափը, դա կարող է լինել, ասենք, ուղեղային կենտրոնի աշխատանք կամ փողոցային պայքարի առանձնահատկություններ, շատ բազմազան են առաջարկները եւ մենք հասկացել ենք, որ մենք ունենք մեծ ներուժ կան առումով կանանց ավելի շոշափելի եւ ավելի արդյունավետ դարձնելու փորձ է։ Այսինքն շարժման մարտավարության հետ կապված առաջարկները ներկայացվել, թե քաղաքական լուծումները ինչպես են իրենք պատկերացնում, մասնավորապես ինչ խնդիրներ են բարձրացնում կանայք։ Գիտեք, մեր կանայք շատ տարբեր ոլորտների ներկայացուցիչներ են և շատ տարբեր առաջարկներ են ներկայացվում, սկսած ասենք ճիշտ փողոց փակելուց, վերջացրած խիստ բովանդակային գաղափարական առաջարկներից, մեթոդաբանությունը եւս կանանց համար փոքրինչ ավելի այլ ընկալելի է, այսինքն ասենք այդ սարաֆանե ռադիո կոչվածը, հա, ասենք կանայք կանանց զրույցների միջոցով ինֆորմացիայի տեղափոխումը, ես հիմա բերում եմ օրինակներ, կան կանայք, ովքեր ունեն պատրաստակամություն անցկացնելու դասընթացներ, ինչպես պահել իրենց այս կամ այն իրավիճակում, եթե դու բերման ես ենթարկվում, եթե քո իրավունքներն են խախտվում, կան կանայք, ովքեր պատրաստ են մյուս կանանց համար կազմակերպել հանրային խոսքի, բանավեճի և ավելի խորը գաղափարական միջոցառումների ներկա գտնվելու համար ուսուցողական դասընթացներ, այսօր մենք կփորձենք հասկանալ, ինվենտարիզացիա անել, կոպիտ բառ է, բայց հենց այն է, ինչ արտահայտում է, հասկանալ մեր կանանց ներուժը ինչպիսինն է և ինչպես է պետք ճիշտ դասավորվածություն ունենալու դեպքում ճիշտ կազմակերպված լինել։ Պատրաստվածն ասում է, որ աշնանը ավելի թափով կսկսվեն բողոքի ակցիաները, դուք ինչ հնարավորություններ եք տեսնում, որովհետև տարբեր կարծիքներ կան այս առումով, որ շարժումը մարել է և հնարավորություններ չունի։ Շարժումը բնականաբար չի մարե, շարժումը հունիսի 12-ից հետո, երբ ժողովրդի հանդեպ կիրառվեց այդ բիրտ ուժը և 30-ից ավել նռնակներ նետվեցին, արգելված նռնակներ նետվեցին, մենք հասկացանք, որ փողոցային մարտավարությունը այնպես ինչպես մենք էինք պատկերացնում, վտանգ է ներկայացնում և դիմացինը, իդեմս իշխանությունների, իդեմս Նիկոլ Փաշինյանի պատրաստ է ամեն ինչի, իսկ սրբազան պայքարը պատրաստ չէ զոհերի։ Մենք աստվածային նախախնամություն ենք տեսնում նրանում, որ 30-ից ավել նռնակ նետվեց անմիջապես մարդկանց վրա և մենք չունեցանք շատ դժբախտ պատահարներ, հա եղավ անուղելի մի բան, մասնակիցներից մեկը կորցրեց իր դաստակը, բայց անուղելի ես ի նկատուն եմ անգամ զոհեր չեղան, և տեսնելով հունիսի 12-ից հետո դիմացինը ով է, բնականաբար պետք էր լինել մարտավարական փոփոխություններ ավելի կազմակերպված և ավելի հստակ լինելու համար, այնպես չէ, որ մինչև հունիսի 12-ը կազմակերպված չէր, բայց հավատացեք, առաջնահերթը մարդկանց անվտանգությունն է և երկրի լավագույն ապագային հասնելու ճանապարհը այս ժամանակաշրջանում, որը համարվում է մարած պայքարի ժամանակաշրջան, օգտագործվում է վերակազմակերպվելու համար։ Ես վստահ եմ, որ սեպտեմբերին լինելու են շատ մեծ միջոցառումներ, շատ ավելի
մեծ ակցիաներ, եւ ես ուղղակիորեն այլ ելք չեմ տեսնում, քան պատմական այս խաչմերուկում մեր երկրին տեր կանգնելու մեր բոլորի պատրաստակամությունը։ Տեսանք, որ որևէ բան ոստիկանությանը չի կանգնեցում, անգամ կանանց նկատմամբ են բռնուշ կիրառում, բահաններով էին հարվածել, այս մասով ֆորումն անելիք ունի։ Բնականաբար ունի, բնականաբար, բայց ես լիահույս եմ, որ նման վայրագություններ չեն կրկնվի եւ իշխանությունները իրենց եզրակացությունները արած կլինեն։ Եթե արած չլինեն, այո, մեր կանայք եւս եւ ոչ միայն կանայք պետք է պատրաստ լինեն անգամ այդ ձևաչափով ճիշտ վարվելու եւ անվտանգ մղելու պայքարը։ Եթե նկատել եք, հունիսի 12-ին առաջին շարքերում շատ էին կանայք եւ տուժածների մեջ եւս շատ էին կանայք։ Դա խոսում է այն մասին, որ կանայք պատրաստ են անգամ անznազողության գնալ, բայց պետք է ուղղակի կանանց ուղղորդել մինիմալ վնասներով դուրս գալ այն պայքարից, որ մենք մտել ենք։